Մեկ առ մեկ բուրըն ու երկար ծափերով ողջունեցին ավականու յուրաքանչյուր անդամին։ Գյումրիի նորընտիր ավականու առաջին նիստն է։ Գյումրի ավականու ընտրությունների շեմը հաղթահարել է 5 կուսակցություն ու դաշինք՝ Բալասանյան դաշինքը, քաղաքացիական պայմանագիր, Զարթոնք, հանրապետական ու ապրելու երկիր կուսակցությունները։ Քաղաքապետի միակ թեկնածուն Բալասանյան դաշինքի առաջին համարն է Վարդգես Սամսոնյանը։ Կարճ ներկայացրեց ինքնակենսագրականն է, հիմնականում աշխատել է համատիրությունում քաղաքապետարանի տարբեր բաժիններում։ Զբաղեցրած է պաշտոնների բազմազանությունը, ինձ հույս և վստահություն է տալիս, որ հոգսաշատ քաղաքի քաղաքապետի պատասխանատու պաշտոնում կարողանամ արտարացնել մեր քաղաքացիների սպասելիքները։ Քվեարկեցին, ընտրեցին միակ թեկնածուին, Գյումրիի քաղաքապետը Վարդգես Սամսոնյանն է։ Մանու Իրիցյան, Խաչատուր Գևորքյան, ժամը լրատվական։